Հունիսի 17-ին Կանադա է տարվել Սուրբ Հակոբ Մծվենաս Քանչելագործ հայրապետի մասունքը։ Առաջին կանգառման ռեալն էր, որտեղ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում այդ առիթով մատուցվել է պատարագ։ Պատարագիչը Հրաչ Քահանա Մուրադյանն էր, Բուլղարիայի Պլովդիվ քաղաքի Սուրբ Գևորգ եկեղեցու հովիվը, ում աջակցությամբ Կանադա է բերվել Սուրբ Մասունքը։ Քարոզ խոսել է թեմի առաջնորդը Աբգար եպիսկոպոս Հովակիմյանը։ Սուրբ Հակոբ Մծբնահայրապետն ընդհանրական եկեղեցու հեղինակավոր սրբերից է։ Կատարած բազում հրաշքների համար նրան կոչել են նաև Սքանչելագործ։ Վարքագրական աղբյուրների համաձայն նա հայոց առաջին հայրապետ լուսավորչի զարմիկն էր։ Սուրբ Հակոբը թողել է աշխարհիկ կյանքը և ճգնավոր դարձել։ Այդ տարիներին մարդկանց թերահավատությունը ցրելու համար որոշել է ապացուցել Արարատի գագաթին Նոյան տապանի գոյությունը։ Նա լեռան գագաթ չի կարողացել հասնել, սակայն հրեշտակները շնորհել են նրան տապանի մի մասունքը։ Այդ մասունքը մինչև այսօր պահպանվում է Մարիաթոր Սուրբեջ միացնում, այն ամփուտ փայտից է, ժամանակի ընթացքում չի քայքայվել։ Մոնրեալում սրբի մասունքին երկրպագելու հնարավորություն ունեցան նաև Քվեբեկ նահանգի հայ քահանաները։ Օրերս Մծբնահայրապետի մասունքը կտեղափոխվի երկրի Օնտարիո նահանգ, որտեղ այդ առիթով պատարագ կմատուցվի Տորոնտոյի Սուրբ Երրորդություն հայոց եկեղեցու։ Հունիսի 21-ին հայերակելական եկեղեցու սրբոց թարգմանչած տոնը նշվեց նաև վիրահայոց թեմում։ Թբիլիսիի Սուրբ Էջմիածին եկեղեցում պատարագը մատուցեց Ախալցխայի հոգևոր հայրերից Հակոբ Աբեղա Սահակյանը։ Պատարագիչը հավաքվածներին փոխանցեց թեմակալ առաջնորդ Վազգեն եպիսկոպոսի օրհնությունն ու բարեմաղթանքը։ Հայ Սուրբը ներկաներին շնորհավորեց թարգմանչած տոնի կապակցությամբ, քարոզում խոսեց օրվա խորհրդի, հայ դպրության և եկեղեցական մատենագրության հիմնադիրների Սահակ Պարթևի և Մեսրոպ Մաշտոցի մասին, հորդորեց ապրել հայոց գրերի և հայի ինքնության հպարտությամբ։ Պատարագին ներկա էին հայերենի ուսուցման շաբաթորիա Սուրբ Գրիգոր Նարեկացի և Սուրբ Եղիա Մարգարե Կիրակնորիա վարժարանների սաները, նրանց ուսուցիչներն ու ծնողները։ Պատարագից հետո հոգևորականների առաջնորդությամբ հայերենի ուսուցման դպրոցների աշակերտներն ու մանկավարժներն այցելեցին Խոջիվանք, հայ գրողների և հասարակական գործիչների պանթեոն։ Հոգևոր հայրերը աղոթեցին այստեղ հանգչող մեծերի հոգիների խաղաղության համար։ Թումանյանի շիրմին դրվեցին թեմի դպրոցներում հայերենի դասընթացն անցած և հաջողությամբ քնությունը հանձնած շրջանավարտների ավարտական վկայականները։ Դրանք շրջանավարտներին հանձնվեցին վիրահայոց թեմի կրթական բաժնի տնօրենի ձեռամբ և հայր Հակոբի օրհնությամբ։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։